Մի քանի օր առաջ տեսաք Ալիևի հետ ողջագուրվելով հայտարարում էր, որ վերջնական հարցը լուծվեց եւ մենք հասանք խաղաղության։ Կարծես թե տպավորությունը Արցախը միացել է Հայաստանին, կամ ինքը Արցախի ինքնորոշման իրավունքի հարցն է լուծել։ Այսինքն դու հարցը ո՞նց ես լուծել։ 5000 մարդու գլուխ ես կերել եւ ամբողջ Արցախը հանձնել ես Ադրբեջանին։ Ով էլ այտենց աներ, այդ հարցը կլուծվեր, էլի, որովհետեւ Հայաստանի ու Ադրբեջանի միջեւ հակամարտության առարկան այս 30 տարվա պատերազմի պատճառը Արցախն էր։ Այսինքն դու հանձնել ես, ասում ես հասել եմ խաղաղության։ Այսքան, այսինքն կոտորածների այս ամեն ինչի գնով։ Հետևաբար, նախ տալով, այնպես չի, որ Ադրբեջանը բավարարվել այսօր Հայաստանից տարածքներ չի ուզում։ Դուք գիտեք, Սևանի մասին է խոսում, նորից եմ կրկնում, Հայաստանում ադրբեջանական համայնքի մասին է խոսում, բնակեցնելու ծրագրի մասին ու Հայաստանից դրան դիմադրություն չկա։ Հետևաբար ինքը խաղաղության հետ կապ չունի, ինքը խաղաղության քողի տակ, ոնց որ 21-ին խաբեց, ընտրվեց, հիմա էլ փորձելու է խնտրվի, գա էլի զիջումներ անի, էլի մարդկանց գլուխը ուտի։